Բայց այդտեղ մենք խնդրի առաջ կանգնեցինք, քանի որ նախկին նոր տարիների բոլոր բաստուրմա սուջուխները, այն բոբո նախկինները թալանել էին ու գցեցին մեր խեղճ վարչապետի գրպանը, ինքն էլ այդպես անխնա կտրտեց ու լցրեց ձվածեղի մեջ, մենք չկարողացանք գեթ մեկ հատիկ հին բաստուրմա կամ սուջուխ հայթայթել։ Այդ պատճառով կարող ես թավան դնել, ձեթը լցնել։ Ես ուրիշ բան հայտնաբերեցի, հիմա ձեզ ցույց կտամ, բոլորը տեսել եք, այդ լսեցիք այդ հայտնի աստղիկների շուխուրը, որտեղ շուխուր դրեցին ու այդպես էլ չգտան։ Ես գտել եմ այդ աստղիկները, ժողովուրդ, որ եւ ավել մեր ձվածեղը ավելի ահաբեկչական ա լինելու։ Բաստուրմա սուջուխը այդքան տերորիստական են, բայց այդքան չէ։ Այս աստղիկները, որ այդպես բոլորով խոսում էին, ես գտա վերջապես, նայեք, մանր աստղիկներ։ Իտալական են։ Իտալական, հատուկ սիցիլիական մաֆիայի կողմից պատրաստված եւ ուղարկված ահաբեկչության համար։ Իտալական, սիցիլիական աստղիկներ են։ Ձեթը արդեն ճտճտում է, որտեղ պիտի ահաբեկչության ժամանակ ճտտոց, պտտոց, տենց բաներ կա, էլի, որ ձայներն էլ համահունչ լինի։ Հիմա սկզբից լցնում ենք այս ահաբեկչական աստղիկները։ Առաջին ակտը։ Առաջին ակտով աստղիկներն էլ պիտի ճտճտան, պտպտան, տենց, հա, այսպես, որպեսզի հրաբուխ զվի, այսպես ասած, հայերեն, հա։ Եվ հիմա քանի որ ձեթը ճտճտում է, երկրորդը ձուն է, չէ՞։ Ահա։ Երկրորդը ձվածեղը առանց ձվի չի լինում, պարզ է, որ պետք է ձու լինի, բայց մենք օգտագործում ենք պանիրի դանակ, սա ֆիքսենք։ Այդտենց սուրճի թոր դանակ, ուղղակի կոտրում ենք ձուն եւ լցնում ենք այդ ահաբեկչական աստղիկների վրա։ Խնդրեմ, սա է երկրորդը։ Ահա։ Համարյա վերջացնում ենք, մենք շատ աքսեսուար, մեր պարզ այդտենց ձվածեղ ա, խառնում ենք մի հատ, որպեսզի պանիրի դանակը, ֆիքսեցիք պանիրի դանակը։ Հազիվ պանիր ձու ա ջարդում։ Չորի բերեցել է։ Մենք ունենք եւս մեկ Վերջին հակաօրինական աղը։ Աղն էլ ա, չէ՞, օրենքով արգելված։ Այո։ Պատրաստ են աղին։ Սպասեք, սպասեք, աղը պետք է լցնել, հələ չվերջացրած տարան։ Էս ձևական, էս ձևական արգելական։